Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրիվ թական թողարկումն է Փարեցեզին։ Արևմտյան Հայաստանի զավակները Գորհակի Աբգարյան, Արևմտյան Հայաստանի հայր ու հարցի շուրջ։ Նախնական կարոզարշավը Վանես Դավթյան։ Բրիտանացի երեսփոխաները մթարտակին գործերու նախարար կոչ են հրել դատապարտել փակի վայրակությունները Արցախ։ Ամերիկա միասնահանգները Սենատ Վաշինգտոնը եւ անոր դաշնակիցները կոչ են հրել ճշում փորձալ իրարիերի վրա։ Մեկ աջակցին քարտադատության միջազգային ցանցանին որոշման փերձուի ճանապարհով մարտկանց եւ տրանսպորտի ազատ տեղաշարժն ապահովելու վերաբերյալ Գերմանիա արտաքին գործերու նախարար։ Հայկ Գորջյանի զարի ֆիլմը հաղթել է իտալական Օրվինիո սինեմա փառատոնը։ Գորհակի Աբգարյան ծնած է 2002 թվականին Օշական, երաժիշտ էր կսովրել Ռովանոս Մելիքյանի անվան քոլեջ։ Կուզելու դուգահար դառնար, շվյալ կնվագեր, կմասնակցեր Օշականի մշակույթի պալատ կազմակերպող բոլոր միջոցառումները։ Փոքր տարիքին դերասան և ռեժիսոր Արմեն Սարգսյանին հետ նկարահանվել է Տխուր փողոցին լուսաբաց է գեղարվեստական ֆիլմը, որտեղ կատարելով թուրք զավակին դեր։ Ֆիլմը սկսեց տեղափոխվել մարտի 18-ամյա գոռոմարտական գործողությունների ընթացքին կընդնեթիկունքի հարվածեն ու կհերոսանա։ Միշտ ուր պես գործնական գորը գերազեց առաջինը վերադառնալ են յետք նոր ավելի լավ երաշտական գործիքներ քնել։ Տուն կառուցելու վայրին ընտանիքին հետ անցնող ամեն թանկ րոպեն։ Բայց պատերազմը խլեց անոր երազանքները։ Հարկերի արմեն սահմանազատիլ Արևմտյան Հայաստանի հայերու հարց է Ոսմանյան փռնապետության լուծեն ազդագրվելու համար հայ ժողովրդին պայքարը։ Եթե առաջին Եվրոպես միջազգային դիվանագիտության քննարկման առարկա առաջացավ 1877-1878 թվականներուն ռուս-թուրքական պատերազմի հետևանքով, ապա երկրորդ որպես հայ ժողովրդի սոցիալական ազգային ազդագրության հարց գոյություն էր ատկել շատ վաղ։ 1878 թվական փետրվար 14-ին Իգնատևի և Նելիդովը Սան Ստեֆանոյին, որտեղ տեղի ունենային պատերազմող կողմերու բանակցությունները, Գորչակովը հղած եկուցագրին մեր Սաֆեդ Փաշայի բռնաստիրքի մասին կհաղորդեն, որ թուրքերը հատկապես կարարկեին Բուլղարիան, որպես ինքնուրույն պետություն ճանաչելուն թեմ։ Անոնց կսարսափեցնես Սլավոնական պետության քույությունը Կոստանդնուպոլիս դարպասին քով։ Ռուսները, սակայն, ամենակրկոտությամբ կպաշտպանեն փոխարական հարցը, Օսմանականությունը հույս ուներ, որ Անգլիան կօգնի խափանելու առաջարկը։ 1877 թվական ապրիլ 12-ին Ալեքսանդր II կայսրը Քիշնև ստորագրեց մանիֆեստը և սկսավ ռուս-թուրքական պատերազմը։ Պատերազմը կձևավորվեր երկու ռազմաճակատներով՝ Բալկանյան և Կովկասյան։ Ամբողջ Արևմտյան Հայաստան հաստատվեց հասուլթարանական բռնապետությանը։ 1877 թվական մայիսը ռուսական զորքերը գրոհով կվերցնեն Արդահանը, հոկտեմբերի աճային հարցունքները ռուսները չախճախեց հարված հասուցին Մուխտար Փաշայի գլխավորած ռուսական զորքերը։ Այս հաղթանակի հետ ռուսական զորքի հայ կամավորներու մասնակցությամբ կբաշխարի կարծը, որը գրավումը կհանձնարարվի գեներալ Հովանես Լազարևը։ Նոյեմբեր 6-ին թուրքերը կհանձնվին Կարսին, գրավումը Կովկասյան կորպուսի ամենախոշոր հաղթանակներ։ 1878 թվական փետրվար ռուսական զորքերը կմտնի Կարին։ Ամբողջական հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Հովանես Հարությունի Դավթյանը ծնվել է 1963 թվական մարտի 7 Թալինի շրջանի Վերին Թալին գյուղը։ 1780-1988 թվականները սովորել և ավարտել է Թալինի թիվ 1 միջնակարգ դպրոցը։ 1981-1982 թվականներուն ծառայել է խորհրդային բանակը։ 1984 թվականները սովորել է Երևանի թիվ 20 ուսումնարանի խոհարարական բաժին, ստանալով 5-րդ կարգի խոհարարի բարձրը որակավորումը։ 1984-1987 թվականները սովորել է Երևանի Հայկոպի բազայի կոոպերատիվ ուսումնարանը, ստացել բարենային ապրանքներով և ապրանքագիտություն և տուրիավարի կազմակերպում որակավորումը։ 1989 թվականին Հայկոպի կողմեն գործուղվել և ընդունվել է Մոսկվայի խորհրդային ինստիտուտի ապրանքատեսակիտական ֆակուլտետը, սակայն 1991 թվական խորհրդային միության փլուզման պատճառով ուսումը կմնա կիսատ։ Ամուսնացած է, ունի 3 զավակ, 2 դուստր և 1 որդի։ Հովանես Դավթյանի մասով պատմող տեսանյութը կրնակցիտել մեր Western Armenia TV-ի YouTube-յան էջը։ Մեծ Բրիտանիա խորհրդանի Հայաստանի հետ բարեկամության խումբի երեսփոխաները Երկրի արտաքին գործերու նախարարությունը կոչ են հրել թիրքորոշում հայտնել փակվի կողմեն Արցախ իրականացող վայրակություններու թեմ։ Խորհրդարանականները նամակ են հղել Մեծ Բրիտանիա արտաքին գործերու նախարար Ջեյմս Քլևերին, կոչնելով վերջ տալ կառավարության լռությանը և հանդես գալ փակվի կողմեն Արցախ ապրող հայ բնակչության դեմ իրականացվող վայրակություններու թեմ։ Երեսփոխարը նաև հայտարարություն են տարածել, որում մեջ մասնավորապես նշված է արտաքին գործերու նախարարությունն այժմ պետք է թիրքորոշում հայտնի Արցախ փակվի կողմեն իրականացող վայրակություններու թեմ։ Հայաստան ու Արցախը կապող փերձու ճանապարհը ապօրինաբար փակվել է փակվի կողմը 2022 թվական դեկտեմբերը ուղղակիորեն խախտելով նոյեմբերի կնքված հրադադարին հայտարարությունը։
Ատատենի վեր գրեթե բոլոր տեղաշարժներն ու կենսական մատակարարումները դադարեցվել են, ինչը կհանգեցնեմ արտասիրական ճգնաժամի վատարացմանը, վտանգելով հազարավոր կյանքեր։ Բազմաթիվ հասարակական կազմակերպությունները լուրջ մտահոգություններ են բարձրացուցել զարգացող մարդասիրական ճգնաժամի վերաբերյալ և խնդրել են ամբողջ աշխարհի կառավարությունները ճնշում կորցրածին փակմի վրա դադարեցնելու շրջափակումը։ Amnesty International փակուր մեղադրելը մարդու իրավունքների ոլորտի իր պարտավորությունները չկատարելուն մեջ։ Եվրոպական միությունը, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը և Եվրոպական շատ երկրներ խստորեն դատապարտել են փակվի գործողությունները և կոչ են դրել անհապաղ վերացնել շրջափակումը։ Միացյալ Թագավորություն, Հայաստանի Հանրապետություն, Բարեկամության խումբը կխնդրեմ Մեծ Բրիտանիայի հատ գործնախարարը անել նույնը և հասկացնել, որ փակվի գործողություններուն համար հետևանքներ կլան, եթե նա հիմա չգործե։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ Սենատ արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովը ժողովը Թվիտերին պաշտոնական էջան հարցրել է փակվի կողմեն Պերձոյի ճանապարհի արգելափակման հետևանքով արցախը ստեղծված հումանիտար ծանր իրավիճակը։ Հանձնաժողովն Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ անորդաշնակիցները կոչել է ճշում կործադիր փակվի նախագահին վրա։ Կամիլ Խաչի միջազգային կոմիտեն որպես փրկողակի ծառայել Արցախին համար, այնուհետև փակուն կտրեց կենսական նշանակության սնունդի եւ տեղամիջոցներու ազվերջին աղբյուրը։ Ավելի քան 7 ամիս է անցել փակվի կողմեն Արցախի շրջափակում են այժմ ժամանակն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ անորդաշնակիցները ճնշում կործադեն Ալիևին վրա, գրված է հաղորդագրության մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովը հավելել է, որ մարդկային կյանքերը վտանգված են։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը պատասխանելով Գերմանիա կորցող հայ պրեսլրացվականի հարցերը հայտարարել է, որ Գերմանիա կառավարությունը կաջակցի Հայաստանի եւ փակվի միջև տեղական խաղաղության հաստատման ուղղված Եվրոպական միության ճանկերը։ Թաշնային կառավարությունը այս գործընթացի մշտական կապի մեջ ինչպես Հայաստանի, այնպես էլ փակվի ներգացուցիչներու հետ։ Հայ պրեսլրացվականը Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը ուղղել է հետեւյալ հարցերը։ Արդյոք Գերմանիան ներկա է գտնվել դիվանագետներու այցյուն, որու նպատակն էր ականատեսել Արփակվի կողմը մարդասիրական փերներու փոխադրման արգելափակմանը։ Իսկ գործողությունները ձեռնարկել Գերմանիան ազգապակցությամբ Գերմանիայի արտաքին գործերու նախարարության պատասխանին մեջ նշված է։ Թաշնային կառավարությունը կաջակցի Հայաստանի եւ Փակվի միջև տեղական խաղաղության հաստատման ուղղված Եվրոպական միության ճանկերը։ Թաշնային կառավարությունը այս գործընթացի մշտական կապի մեջ է Հայաստանի, այնպես էլ Փակվի ներգացուցիչներու հետ։ Երևան Գերմանիա դեսպանությունն այստեղ Հայաստան շարունակական կապի մեջ է, ինչպես Հայաստանի կառավարության քաղաք հասարակության, այնպես էլ Հայաստանի Եվրոպական միության առաքելության հետ։ Արցախին մարդասիրական իրավիճակի վերաբերյալ դեսպանությունը գաղտնավոր կերպով կհամագործակցի Կամիլ Խաչի միջազգային կոմիտեի հետ, որը միջոցով Արցախի համար նախադեպված մարդասիրական աջակցության ներգրավան ամենամեծ ծավալները բաժին կընկնեն Գերմանիան։ Գերմանիա կաջակցի Պերձոյի ճանապարհով մարդկանց ապրանքներու ազատ տեղաշարժին վերաբերյալ արդարացության միջազգային թատանի որոշմանը, որով պետք է երաշխավորի Արցախի բնակչության կենսական կարիքներու ապահովումը։ Հակորդյանի զլուալի ֆիլմը, որը հիմնված է Լայնե Աբգարյանի համանուն վեպին վրա, Օրվինո Սինեմա Փարադոն հաղթող է ճանաչվել լավագույն արտասահմանյան գեղարվեստական ֆիլմ անվանակարգով։ Մրցանակը ստացել է Իտալիա Հայաստանի հյուբադոսը, որն ալ փոխանցել կինո Փեմադրիչը։ Հիշեցնենք, որ ֆիլմն արդեն մասնակցել է քանի միջազգային կինո փարադոններու, իսկ անցյալ տարի զուլալի ֆիլմի գլխավոր հերոսուհի հայ դերասանուհի Հերմինե Ստեփանյան արժանացել է Պուլի անցկացվող Սալենտոյն Ինտերնաշնալ Ֆիլմ Ֆեստիվալ լավագույն դերասանուհին մրցանակը։ Այս մասին կհայտնի Իտալիա Հայաստանի թեսպանությունը։ Ձեր ավարտին կուն կդրինք բար եղանակ տաունի շրջանը տարածված Ռոմանի Աբրահամ Ավոյանի զուռնա, Էդուարդ Պապեյանի զուռնա և Հայրապետ Հովանեսյանի տհոլու կատարմամբ։ Մացեք, բարյապ։